միջոց հիմնական ոլորտներով շուտ աշխատանքը կմնա նամփոփ։ Բայց միջոցները կփոխվին, ծավալը կփոխվին, առաջնահերթությունները ըստ ժամանակի կճշտվի եւ ինչպես հիշեցի, այդ ուղղությամբ նաեւ մենք կարենք ներդրումը երկու պետությունների արդյունքի գործոց նախարարությունների ու Հայաստանի եթե Արցախի եւ այդ աշխատանքը համաձայնել եւ կճշտենք մեր անելիքները, անելիքները 2023-2027 իմանալի եք, մեր նաև դաներիկ աշխատանքներու համատունի հացնակը աշխարհում մեկ տեսանատուներու հետ մեկ գործածության այլազան երեսներու բարելավման քննիրը նա, որոնք անպայման օրեն մի են Արցախի չի վերաբերի, բայց այո ճիշտ է, որ խոշոր բաժինը կա, որ Արցախի բանակցային գործընթացի եւ անգե անգախ մեր դաներիկ աշխատանքներու մասին դերակատարության փոխանակումն է, օրինակ ինչպես երկանում օտոշան լոգոյի շեշտավորումը ամեն երկու ուդեր են դիտարկվում որպես ուղղակի ճանաչման Արցախի անկախության ճանաչման աշխատանքներին այլազան հիմնականի մեջ ենք եւ արեմտյան աշխարհի մեջ եւ նաեւ ինչպես կարելի է օժանդակել Արցախին դնդեսավես ֆինանսական միջոցներով եւ նաեւ իրենց մեր այլազան գործունեության մեջ բաժողական ծրագրի ընդարգելով երիտասարդներ այսինքն մենք Արցախից դարեգան ծրությամբ անցել ենք ստանում երիտասարդներ որոնք աշխատում են մեր դասակներով եւ հանցնախմբերի հետ, որովհետեւ ծանոթանան մեր հայտարարած աշխատանքներով ծավալին եւ ցևին։ Նշեցիք, որ ԱԿՔ նախարարությունում նաեւ ձեր հանդիպման նպատակներից մեկը այն է, որ համեմատեք եւ հասկանաք, արդյոք նույն կետերի շուրջ եք աշխատում Արցախի հարցում, ավելի մանրամասն կասեք, ինչ նկատի ունեք։ Առաջինը բնականաբար այն հիմնական գետն է, որ Արդաքին գործոց նախարարությունը կներկայացնի իր առաջնահերթությունները գազ ժամկետի վրա, ոչ թե այսինքն ընդհանրական եւ ամբերից վերև, եւ մենք կներկայացնենք մեր հիմնական աշխատանքները նորեն գազ ժամկետի իմաստով, որը սովորություն այն է, որ ընդհանրապես երկու տարի անգամ այդ հանդիպումը գնենք։ Եփեմ եղած դարեգան ծուցչամբ եփեմ եղած երկու տարի անգամ, առաջին անգամը չէ որ այդ փոխադարի, եւ այդ ուղությամբ բնական է, որ գեղեցվանանք երբեմն շատ քոչնական աշխատանքների վրա ոլորտ բացառություններ կստանանք Ղարաբաղի բանակցային գործընթացի մանրամասնություններին եւ նաեւ այնտեղ կբացառենք թե ինչ տեսակի աշխատանքներ ուղղված հայաբաղական տաշնակցությունը ընդհանրապես եւ հայտարարի անձնակազմը մասնավորապես այսօր օրինակի համար որովհետեւ օդը չմնա 2020 թվականը մեզ համար կարեւոր դարի է որովհետեւ հայրամիակն է Սևրի եւ Սևրի աշխատանքներու մանրամասնությունները Սևրի մեջ Ֆրանսիայի մեջ մերկադարելիք աշխարհում մասին դերակցություններ փոխանցեցինք նախագահ Ուիլսոնի ամերիկայի մեջ Վաշինգտոնի մեջ մերկազմագերելիք ցենատրո մասին աշխարհում մասին դերակցություն փոխանցեցինք բնականաբար ասոնք կոդզեն օրինակի համար որ ավելի հեշտ օրեն մենք կնանք անել պետությունը մի քիչ այս ուղությամբ ինքը զգուշավորություն ցույց տուրա որովհետև այնտեղ գա հողային բանջարության երես բայց մենք մեզի համար այդ կարևոր բադամուր հագ է Սևրը հայ ժողովրդի նկատմամբ եւ այդ նշումը պիտի կատարվի 3 կենտրոններում մեջ Վաշինգտոն, Սև, Փարիզի մոտ Ֆրանսա եւ Հայաստան եւ այդ ուղությամբ է որ մենք այդ դերակցությունը փոխանակեցինք ուրիշ դերակցությունը որ միան պետությունը կդանել եւ ոչ միան ներհանցնախում պետը փոխանցե Արդաքին գործոց նախարարությունը իր Արդաքին գործոց նախարարով եւ փոխնախարարներով եւ մենք գնայինք թե ինչ ձեւով կարող ենք աջակցել որպեսզի այդ մոդելցումները բազմապատկվին այլազան համայնքներու մեջ ժողովուրդներու ցայնով այսինքն Հայաստանի տեսանկյունը ներկայացնի հարցը որպես pedagogical ներկայացություն եւ այդ դեղու հայությունը ներկայացնի որպես ամերիկայ հայություն, ֆրանսա հայություն, կանադա հայություն, սուրիա հայություն եւ կարողանա արձականքել այդ նախաձեռնություններուն եւ դալ ներսուկ եւ հաջողության հրավական։ Իսկ ընդհանուր առմամբ հայտակա Արցախի բանակցային գործընթացից այս պահին այն գիծը որ տանում է այսօր կառավարությունը ԱԿՔ նախարարությունը գող է, թե տարածայնություններ ունեք։ Բնական է, որ կան մանրամասնություններու մեջ որոշ դարբեր մոդելցումներ ասեմ, չեմ գնահատել մեծ զարգացման ճյուղերը, որովհետև մեր գեցվածքը բավական արմատական է,
բայց նաև կհասկանանք, որ որպեսի բանակցությունները դերի ունենա Հայաստանի կառավարություն եւ ոյմե կառավարություն անհրաժեշտ է որ դարբեր այլընտրանքների մասին բանակցի։ Այդ չի նշանակե որ այլընտրանքները ընդունելի են, բայց կնշանակե որ միջազգային Մինսկի խմբակի համանախագահներու հսկողության ներքո այդ բանակցությունը պետք է ընթանա։ Եվ բնականաբար այդ երկիրները, այսին Ամերիկայի միացյալ նահանգները, Ռուսաստան եւ Ֆրանսա, որոնք կգլխավորեն այդ գործընթացը, իրենք ունին ակնկալություններ եւ ունին այսպես կոչված framework, եւ ընդհանուր framework-ի մեջը որ ինչպես է այստեղ framework-ի շրջանակ։ Ահա, շրջանակը եւ այդ շրջանակի մեջը որ դերի ունենան այդ աշխատանքները եւ հոնե որ մենք կաչակցինք ու որ հայոցական տաշնակցության հետ կհամընկնի եւ այն որ մի անպետական մազի մեջ, pedagogan ոլորտի մեջ է որ պետք է համանավապի այդ ուղղությամբ բնական որ Հայաստան ինքը ճշտե խորտակցել է իր ԱԱՀ-ի իշխանությունները։ Գերմանիայի Ալիև Փաշինյան այս հանդիպումը այս ֆորմատով առաջին անգամն է եւ ինչպես է գնահատում առաջ քաշված հարցերը ըստ ձեզ որոշ դեպքերը Պարոն Փաշինյանի որ պետք է ընդունելի լինի երեք կողմերի համար արձակալում են ձեզ համար ընդունելի են դրանք։ Ինչպես է գնահատում այդ ֆորմատով հանդիպումները։ Ընդհանրական հասկացողություններ այն ըստիս, այսինքն բնականաբար այնտեղ հնչեց մի քանի հասկացողություն, որոնց մանրամասնությունները բարակային մենք ունենք անհամաձայնություններ, բայց երբ համաշխարհային ֆորումի մեջ կփանակցիս, բնական է որ վերջի վերջո եթե ոմ եք լուծման մի հանկիս, այդ լուծումը պետք է ընդունել լինի բոլորին, թե ոչ լուծում չի, կամ էլ բազմացված լուծումի դիլինի, որը նշանակե հստակորեն պետք է մեկ կողմի միայն ունեցած նկատումները բարձրացվին։ Այդ իմաստով էլ գենթացեմ պարոն Վարչապետի հայտարարությունը, որ բնականաբար փախցանքն է, որ վերջի վերջո կարողանանք հաստիլ այնպիսի լուծումի, որ երեք ժողովուրդներն ալ ընդունին, որը վերջի վերջո գագնգալենք, որ ինչալ արդյունք լինի այդ բանակցություններուն, այդ բանակցությունները պետք է թվին ժողովրդային հարակվեի, որովհետեւ թե Արցախի ժողովուրդը, թե Հայաստանի ժողովուրդը, գենթացեմ նաև Ադրբեջանի ժողովուրդը, դա իր օրդնությունը եւ ավերացումը այդ ուղղությամբ գենթացեմ։ Անգեզատ բանակցության ընդհանուր ցևի ուղիի մեջ ես կգաձեմ, որ գա շարունակական process, այնպես մինչեւ որ պեգումնային նորությունները մտցված մոդելցուներու դարբերություններ կնանալ, բայց թույլ տվեք, որ չմխճվենք այդ մանրամասնությունների մեջ, բայց ասեմ, որ առհասարակ մեր գեցվածքն այն է հայաբաղական տաշնակցության, որ ինչա լուծումը լա այդ լուծման մեջ պետք է լան ոյ մեկ տեսակի հիմնական զիջումներ։ Իսկ ինչ է ընդունելի չէր ձեզ համար, ասացիք որոշ բաներ ընդունելի չէր։ Ինչպես մանրամասնությունների մեջ է դարբերությունը, մեզ հետաքրքրող բնականաբար Հայաստանի եւ Արցախի ժողովրդի որոշումը, մենք անգերձորեն պայման չենք տեսնել Ադրբեջանի ընդունման հարցը, եթե կան ցևեր, որ կարողանանք մեր ժողովրդի նպաստ լուծման ենթարկել, այդ մեզ համար ավելի քան գոհացնի այդ տարբերությունները մեկն է։ Մենք Ադրբեջանի շահերը նկատի առնելու բարդավորության դակ չենք։